Ռեգիոն 5 Plus-ի հերթական թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Թողարկումը սկսենք անցնող շաբաթ տեղ ունեցած իրադարձությունների ամփոփմամբ։ Պրահա մեկնելուց առաջ, որտեղ տեղի էր ունենալու Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Իլհամ Ալիևի և Թուրքիայի նախագահի հետ, Փաշինյանի ընտանեկան թերթի, այսպես կոչված հավաստի աղբյուրը որոշակի մանրամասներ հայտնեց հետևյալ հարցերի շուրջ. Ինչ են ուզում Ադրբեջանն ու Ռուսաստանը Հայաստանից։ Հոդվածներին հաջորդեց ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, նա ակնկալիք հայտնեց, որ խորհրդարանական մեծամասնությունը և ժողովուրդը կաջակցի իրեն խաղաղության օրակարգը կյանքի կոչելու համար, քանի որ նրա խոսքերով դիվանագիտական աշխատանքը Հայաստանի համար առաջ գնալու տարածք է ստեղծել։ Փաշինյանի ընտանեկան թերթը հղում անելով հավաստի աղբյուրի հրապարակեց Ադրբեջանի 5 հիմնական պահանջները Հայաստանից. Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի լուծարում, Լեռնային Ղարաբաղի ճանաչում Ադրբեջանի կազմում առանց որևէ նույնիսկ ինքնավար կարգավիճակի, միջանցք Հայաստանի տարածքով, սահմանագծման և սահմանազատման գործընթաց 1919-1920 թվականի քարտեզներով, անհետ կորած ադրբեջանցիների ճակատագրի պարզաբանում։ Մյուս հոդվածով հավաստի աղբյուրը հայտարարեց, որ Ռուսաստանը Հայաստանից համարյա ուզում է այն, ինչ ուզում է Ուկրաինայից, որ Հայաստանը դառնա Ռուսաստան, Բելարուս, Միութենական պետության կամ Ռուսաստանի մաս, որպեսզի Հայաստանը հնարավորինս արագ և պինդ կրկի Ռուսաստանին, ըստ Փաշինյանի ընտանեկան թերթի, Ռուսաստանը չի կատարում զենքի մատակարարման պարտավորությունները, ռուսական զորքն ու Ռուսաստանը քաղաքական իներտություն են պահպանում։ Այս հոդվածներին հաջորդեց Փաշինյանի խորհրդարանական ելույթը, նա կրկին մեղադրեց նախկիններին Ղարաբաղն Ադրբեջանի կազմում ճանաչելու համար։ Մեզ ուղված բոլոր առանց բացառության բոլոր մեղադրանքների հասցեատերերը իրենք են, իրենք։ Սերժ Սաղարքյանը սեղանին թողել է կապիտուլյացիայի թուղթը և հեռացել է։ Այնուտև Փաշինյանը պնդեց, որ որդեգրել է խաղաղության օրակարգ և այդ օրակարգը իրագործելու պատասխանատվություն է ստանձնել։ Ես գնում եմ այդ ճանապարհով, ես գնալու եմ այդ ճանապարհով, բայց այստեղ նորությունն այն է, որ վերջին շրջանի բանակցությունների և բովանդակության արդյունքում ես տեսնում եմ ճանապարհ գնալու։ Սա է ամենակարևոր արձանագրում։ Այդ ճանապարհներից թերևս մեկը տարավ Պրահա, Քառակողմ Փաշինյան, Մակրոն, Ալիև և Միշել հանդիպմանը հաջորդեց հայտարարություն։ Հայաստանն ու Ադրբեջանը հաստատեցին իրենց հանձնառությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը և 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրին, որոնց միջոցով երկու կողմերն էլ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Նրանք հաստատեցին, որ դա հիմք կհանդիսանա սահմանազատման հարցերով հանձնաժողովների աշխատանքների համար։ Հայաստանն իր համաձայնությունը հայտնեց աջակցելու Եվրամիության քաղաքացիական առաքելությանը Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով։ Ադրբեջանը համաձայնեց համագործակցել նշյալ առաքելության հետ այնքանով, որքանով որ առնչություն կունենա։ Առաքելությունն իր աշխատանքները կսկսի հոկտեմբերին, առավելագույնը 2 ամիս ժամկետով։ Հանդիպումից անմիջապես հետո Ալիևը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, Հայաստանը չի ուզում ինքնակամ դեպի Նախիջևան ավտոճանապարհ տալ։ Ալիևը նաև նշեց, մերժում է Ղարաբաղում ապրող հայերի վերաբերյալ որևէ քննարկում որևէ երկրի, այդ թվում Հայաստանի հետ։ Ղարաբաղի բնակիչները Ադրբեջանի քաղաքացիներ են, և ում դա դուրս չի գալիս, կարող են հեռանալ, այլ տարբերակ չկա, հայտարարեց Ալիևը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը Պրահայի հանդիպումից հետո Թվիտերի իր էջում գրեց. Պրահայում ես եւս մեկ անգամ հաստատեցի մեր առաջարկը, ապա շրջափակել բոլոր տարածաշրջանային հաղորդակցությունները, Ադրբեջանը կրկին դրական չի արձագանքել։ Նշենք, որ Պրահայում կայացավ նաև Փաշինյան-Էրդողան հանդիպումը։ Հանդիպումից հետո Էրդողանը լրագրողներին հայտնեց, թե ոչ դեպքում կկարգավորվեն հայ-թուրքական հարաբերությունները և կբացվի սահմանը։ Մենք միայն ասում ենք, Ադրբեջանի հետ խաղաղությանն առնչվող պայմանագիրը ստորագրեք։ Հենց այդ պահից մեզ հետ կապված որևէ անհարթություն չի լինի, սահմանները կբացվեն, ասաց Էրդողանը։ Պրահայում տեղ ունեցած հանդիպումից հետո Արցախի Հանրապետության ազգային ժողովի խմբակցությունները կոչով հանդես եկան ուղված ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահ երկրներին, Ռուսաստանի Դաշնության, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, Ֆրանսիային և ՄԱԿ-ի անդամ մյուս 190 պետություններին ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, դրանով իսկի չիք դարձնելով նրա բնակչության առջև ծառացած գոյաբանական լրջագույն սպառնալիքները։
Անդրադառնանք ըստ հայկական ժամանակի Ադրբեջանի ներկայացրած 5 կետերից մեկին, համաձայն որի Ադրբեջանը պահանջում է, որ սահմանագծման եւ սահմանազատման գործընթացը տեղի ունենա 1919-1920 թվականի քարտեզներով։ Ինչ քարտեզների մասին է խոսքը։ Պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Արտաշես Բոյաջյանից փորձել ենք հստակեցնել 1919-1920-ական թվականների քարտեզներում ինչ տեսք ուներ Հայաստանը։ 19 թվականի Փարիզում կոնֆերանս է եղել եւ այդ կոնֆերանսին պահանջել են հիմնականում 3 հանրապետությունների՝ Մենշևիկյան Վրաստանի, Մուսաֆատական Ադրբեջանի եւ Տաշնակցական Հայաստանի սահմանային խնդիրներ են ունեցել այս 3 պետությունները իրար հետ այդ առումով։ Եվ որովհետեւ ինչ որտեղ լուծում ստանա այդ խնդիրը սահմանային վեճերը, Կագատաժողովին պահանջել են քարտեզները։ 3 կողմերը ներկայացրել են իրենց քարտեզները, այդ թվում Հայաստանը, Ադրբեջանը եւ Վրաստանը։ Եվ հիմնականում Մինի Սուլտանը Ադրբեջանը, ես այդպես եմ ասում, որովհետեւ չեմ էլ ուզում անունը տամ, ինքը ներկայացրել է այդ 19 թիվը, որովհետեւ ինքը իրեն համարում է 19 թվի Ադրբեջանի իրավահաջորդ։ Եվ այդ քարտեզում բնականաբար Արցախը եւ Զանգեզուրը Նախիջևանում հանդերձ իրենց տիրապետության տակ է։ Հայաստանն էլ իրեն հերթին ներկայացրել է իր քարտեզը կոնֆերանսին, այս քարտեզն է, որտեղ եւ Արցախը, եւ Զանգեզուրը, եւ Նախիջևանը գտնվում է Հայաստանի Հանրապետության տիրապետության տակ, բացի դրանից նաեւ Հայաստանի տիրապետության տակ է մտնում Բորչալուի գավառը, Կարսի մարզը։ Այսինքն ամեն պետություն ներկայացրել է այդ քարտեզները, բնականաբար 19 թվականին Զանգեզուրը եւ Արցախը գտնվել է բրիտանական էքսպեդիցիայի հսկողության տակ, այսինքն ոչ Հայաստանի ենթակայության տակ է եղել, ոչ էլ Ադրբեջանի ենթակայության տակ է եղել, եւ Ադրբեջանը ոչ մի իրավական եւ բարոյական իրավունք չունի ասելու, որ Արցախը 19 թվին իրենն է եղել, որովհետեւ ոչ մի պետություն, թե Հայաստանի, թե Վրաստանի եւ թե Ադրբեջանի սահմանները իրավաբանորեն չեն ճանաչել միջազգայինորեն։ Եթե միջազգայինորեն չեն ճանաչել այդ սահմանները, ուրեմն նշանակում է այդ սահմանները հիմք լինել չի կարող։ Ադրբեջանը ինչ քարտեզ ուզում է ներկայացնի, եթե դա միջազգային իրավական փաստաթուղթ չի, դա ուրեմն ուժ չունի։ Այնպես որ դա հերթական, այսպես ասած, ճնշումն են ուզում կորզադրել Հայաստանի Հանրապետության վրա։ Այսինքն կարող է Հայաստանը լրիվ միջազգային օրենքներին համապատասխան անընդունելի համարի այդ կետը։ Այն որ Հայաստանը կարող է կյանքի կոչել խաղաղության օրակարգը, քիչ հավանական են համարում մարդիկ, ովքեր պատերազմի մասին ոչ թե կարդում են սոցցանցերում, այլ իրենց տուն հասնող արկերի ձայներից են հասկանում, որ խաղաղության տարաշրջանի մասին խոսքերն ավելորդ են, քանի դեռ մի քանի կիլոմետր այն կողմ կրկին հրաձգությունը։ Սեպտեմբերի 13-ից 15-ին ադրբեջանական զինված ուժերը հրետակոծել են նաև Սյունիքի Վաղատուր բնակավայրը։ Արցախյան առաջին պատերազմի տարիներին ևս Գյուղը հակառակորդի թիրախում է եղել։ Տարիներ անց Վաղատուրում կրկին անհանգիստ է։ Առաջարկում ենք դիտել Կորիսի մամուլի ակումբի պատրաստած տեսանյութը։ Առավոտը շուտ որ հելանք, ժամը 10-ն էր։ Ես ամուսնուս ասեցի, Արմեն, ոնց որ բանա, անոթաչու է, այն դզոցը ականջները ստանում է։ Ասեց, մի վախի, ոչ մի բան չի լինելու, մինչև ժամը 8-ը այդ դզոցը կար։ Սեպտեմբերի 13-ին հակառակորդի կողմից Հայաստանի տարբեր ուղություններով հարձակման նախորդ օրը սահմանամերձ Վաղատուր բնակավայրում բնակիչները արդեն կանխազգում էին հնարավոր պատերազմի մասին, ամբողջ օրը լսելով անոթաչուի ձայնը։ Հենց հրանդաթարը եղավ, պապուս ընկեց, ասենք այ մեջ ու օրենքը արդեն հենց դպրոց չկա, 2-7 օր եկան դպրոց, քինին միտասատաշակերտեն իրար օրը։ Նորմալ ընթանում է դասաпроцеսը նախատեսված ձևով։ Դասի ընթացքում այ այտենց մի, ասենք, ինչ որ ձայնից երբեմն կան աշակերտների մեջ, որ տագնապեն է զգում, վեր են թռչում։ Հրետակոծության հետևանքով վնաս է հասցվել 7 ընտանիքի, բեկորներից վնասվել են նաև դպրոցի եւ աչական ըստավայրի պատուհանները։ Տնից 10 մետր հեռավորության վրա է անգը։ Տանիքն է գոտա։ Անձրևից պաշտպանելու համար այն տանիքը պաչինկեք բանալ եք։ Այս 13-ի կրակոցներից հետո ժողովուրդը ոնց որ ձեռը չփրի մի աշխատանք կտանի բան։ Հենա այն սարի հետևը, այն վերևում։
ստեղից որ նայում եք, մի քիչ մութ ընկնում է, ասեք, որ իրանք կրակ են անում, երևի ինչ են անում, տականալու բանի համար, այն ծուխում եք տենում եք։ Դե գյուղին էլ վնասը հոսանքն ամի 500-600 մետր հասած բրտել թափել է, գազի տուրբեկն է ծակել մի քանի տեղից։ Լրիվ հաջորդ օրը անմիջապես վերականգնվել է։ Բնակչությունը հետ է վերադարձել գյուղ և զբաղվում են իրենց առօրյա գործերով, սակայն կասկածում են, աշնանացան կատարեն, թե ոչ։ Անորոշությունը ևս նրանց մտահոգում է, որովհետև չգիտեն, թե հաջորդ օրն ինչ է սպասվում իրենց։ Եթե Facebook-ում բանում նայում եք, միջանցքի համար են, սենց մեզ վախեցնում են, որպես հայաթափեն, երևի Զանգեզուրը վերցնեն։ Տարբեր բաներ են ուզում, այդպես կոչված պայմանագիր են ուզում, Միրդի դագավոր կոչեցյալը, Միջանցք են ուզում, Ղարաբաղից հրաժարում են ուզում։ Գաղափարը, որ եթե դու ինչ-որ բան տաս ու դրանից հետո իրենք կվերջացնեն, չէ, այդպես չի։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանի խոսքով Հայաստանի ներկայիս իրավիճակը կարող է դրականորեն փոխվել միայն մեկ դեպքում։ Պետությունը կարողանա մի քիչ ավելի ուժեղանա ոչ միայն բանակի առումով, և տնտեսությունը այստեղ, և դիվանագիտությունը, և ուրիշ երկրների կապերը եւ այլն եւ այլն, շատ բաներ պետք է արվեն։ Եթե դա արվի, եթե կարողանա Հայաստանը այդ փուլից դուրս գա ավելի հզոր, եթե կարողանա, այդ ժամանակ դա կչանա կամ էլ կլինեն ելքել։ Հերիք, այնչքան պատերազմը տեսել եք, 91 թվականից մինչև հիմա մենք հենց վախի, ահու սարսափի մեջ ապրում ենք։ Գորիսի Մամուլի ակումբ, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Անդրադառնանք ռուս-ուկրաինական պատերազմին եւ հարցին, թե Հայաստանի վրա տեղ ունեցող զարգացումները ինչ ազդեցություն կարող են թողնել, ինչպես պետք է դիրքավորվի Հայաստան այս խորացող ճգնաժամի պարագայում, ինչ վնասներ կարող ենք կրել ռազմական էսկալացիայի դեպքում։ Եվրամիությունը հաստատեց Ռուսաստանի դեմ պատժամիջոցների հերթական փաթեթը, սահմանափակումները տեղի են ունենում ուկրաինական 4 շրջաններում կայացած հանրաքվեներից հետո։ Թեմայի վերաբերյալ առաջարկում ենք դիտել ԱՄԵԿ Plus-ի պատրաստած տեսանյութը։ Վլադիմիր Պուտինի ստորագրությամբ Դոնեցկի, Լուգանսկի, Զապորոժիա և Խերսոնի շրջանների բնակիչները սեպտեմբերի 30-ից ճանաչվել են Ռուսաստանի քաղաքացիներ։ Նաև չի ցանկանա մեկ ամիս ժամանակունի Ռուսաստանի քաղաքացիությունից հրաժարվելու։ Այս գործընթացը հաջորդեց հանրաքվեներին, երբ Ուկրաինայի 4 շրջանների բնակիչների մեծամասնությունը կողմ քվեարկեց Ռուսաստանին միանալուն։ Իսկ Պուտինն էլ ստորագրել է օրենքներ հանրաքվեի արդյունքները վավերացնելու նպատակով։ Ես չեմ բացառում, որ Ռուսաստանը պատրաստվում է նոր էսկալացիայի և փորձում է իր համար ալիբիներ ստեղծել, ըստ երևույթին նոր սպառազինություն օգտագործելու կամ նոր տակտիկա որդեգրելու համար։ Եվրամիությունը այս հանրաքվեները համարեց կեղծ, հայտարարելով, Ուկրաինայի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունն անձեռմխելի են, Ռուսաստանը հերթական անգամ խախտում է միջազգային իրավունքը։ Այստեղ կոմպրոմիսի տեղ չկա, Ռուսաստանը պետք է դուրս գա Ուկրաինայի միջազգային ճանաչված բոլոր տարածքներից, և դա ուղղակի միջազգային հանրության դիրքորոշումն է։ Սեպտեմբերի 21-ից Վլադիմիր Պուտինը հայտարարել է մասնակի մոբիլիզացիա։ Ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի, այսօրվա դրությամբ ռուսական զինուժը համալրվել է 200 հազարից ավելի պահեստազորայիններով։ Սա տեղի է ունենում ռազմաճակատում ուկրաինական բանակի որոշակի հաջողությունների ֆոնին։ Ուկրաինական բանակի հաջողությունները տեսանելի են, միևնույն ժամանակ դրանք դեռևս հիմք չեն տալիս խոսել բեկման մասին։ Մի քիչ սպասել է պետք, որովհետև մոբիլիզացիան նոր-նոր է տեղի ունեցել, դրա արդյունքները չեն կարող չազդել ռազմական գործողությունների վրա, իսկ ծավալով կազդեն, ոչ մեկ չի կարող կանխատեսել։ Հնարավոր է արդյոք, որ Պուտինը իրականացնի միջուկային զենք կիրառելու սպառնալիքը։ Ակնհայտ է բոլորին, թե տակտիկական միջուկային զենքի օգտագործումն ինչ աղետալի հետևանքներ կունենա բոլոր երկրների համար։ Ցածր եմ համարում հավանականությունը այդ միջուկային զենքի կիրառման։ Նախ եւ առաջ միջուկային զենքի կիրառումը ըստ էության ոչինչ չի փոխի ռազմաճակատում։ 1. Երկրորդը, դա ուղղակի կներքաշի ՆԱՏՕ-ին այս պատերազմի մեջ։
Փետրվարի 24-ից սկսված ռուս-ուկրաինական ռազմական գործողությունների ավարտը դեռ չի երևում։ Առաջին օրվանից այն իր ազդեցությունն է ունենում Հայաստանի վրա։ Նոր զարգացումների ֆոնին ինչ դիրք պետք է զբաղեցնի Հայաստանը։ Առայժմ մեզ հաջողվել է չեզոքություն պահպանել, սա ամենաճիշտն է, որովհետև սա մեր պատերազմը չի։ Այս պատերազմի հետ կապված Հայաստանի միակ հետաքրքրությունն այն է, որ այն շուտ ավարտվի։ Այս չեզոք դիրքորոշումը այլևս ժամանակավրեպ է։ Հայաստանը որպես ժողովրդավարական երկիր պետք է արձանագրի նույն դիրքորոշումը այն երկրների հետ, որոնց հետ մենք ունենք թե արժեքների, թե շահերի ընդհանրություն, եւ առաջին հերթին Միացյալ Նահանգների։ Ուկրաինական 4 շրջաններում տեղի ունեցած հանրաքվեներից հետո փորձագիտական որոշ շրջանակներ կարծում են, որ անհրաժեշտության դեպքում Ռուսաստանը կարող է դիմել ՀԱՊԿ զորքերի օգնությանը։ Ղազախստանը, որից է պարագայում այդ կամպանիային, չի միանա, բացի Բելարուսից, ընդ որում Բելարուսն էլ զինուշ չի տրամադրում առայժմ Ռուսաստանին, որևէ այլ երկիր ՀԱՊԿ-ի բացայտ չի աջակցել Ռուսաստանին։ Ամեկ պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 պլյուսի համար։ Պատերազմի մշտական վտանգն ու սահմանային լարվածությունը ստիպել են ակտիվացնել քաղաքացիական պաշտպանության միջոցառումները։ Գյումրիում անհատների ջանքերով թաքստոցները մաքրվում են աղբից ու ոչ պիտանի նյութերից, իսկ շենքերի փակցված իրազեկման ցուցանակները քաղաքացիներին ուղղորդում են հնարավոր պատսպարման վայրեր, ինչպես գործել օդային տագնապի ազդարարման ժամանակ։ Այս բովանդակությամբ ցուցանակները հիմնականում տեղ են գտել Գյումրիի բազմաբնակարան շենքերում։ Առաջարկում ենք դիտել Գալայի պատրաստած տեսանյութը։ Գյումրիի մուշտ թաղամասն է։ Բազմաբնակարան շենքերի մուտքերին փակցված ցուցանակները քաղաքացիներին իրազեկում են, թե օդային տագնապի ժամանակ ինչպես կարելի է պատասպարվել պաշտպանական կառույցներում, թաքստոցներում։ Պատասպարման վայրերի մասին ևս բնակիչներին տեղեկացրել են, բայց ոչ բոլորին է պարզ իրենց անելիքը հնարավոր արտակարգ իրավիճակում։ Ես կրնամ Բազելովերտան դպրոցի պատվալիշն եմ։ Ճիշտ ասացել, օդային տագնապ է չի եղել, ասել որ մենք գիտենանք որևորից հետո է։ Խուճապի չմատնվենք, մեզ անհրաժեշտ ամեն ինչ վերցնել եւ մտնել պատվալները։ Օդային տագնապը տևում է 5-10 րոպե, օդային տագնապի դեպքում պետք է իջնել թաքստոց, օդային տագնապը եւ օդային տագնապի ավարտը լինելու է շրջակներով։ Շիրակի մարզում երկար ժամանակ շչակները չէին գործարկվել, որոշները չէին էլ աշխատում, դրանք փորձել են վերանորոգել, մարզի որոշ համայնքներում նոր շչակներ են տեղադրվել։ Երկար տարիներ մարզում պատշաճ ուշադրություն չի դարձվել նաև ապաստարանների և թաքստոցների վիճակին, 88-ի երկրաշարժի հետևանքով տասնյակ գործարաններ փլուզվեցին, դրանց ստորգետնյա թաքստոցները մնացին լքված։ Այն շինությունները, որոնք մնացել են, տարիների ընթացքում աղբով են լցվել, որևէ ուսումնասիրություն չի արվել։ Ստեղ չեմ, սենց մարդաբոյ աղբեր, ես աստիճաններ տանկից բռնած, մաքրել ենք, ընդեղ ահռելի փոսեր են, այդ փոսերն ենք լցրել։ Գյումրիի նախկին գործարաններից մեկի թաքստոցը մաքրվել է ոչ թե սեփականատիրոջ, այլ անհատների միջոցներով։ Հայոց Դաստան տնորեն Աստղիկ Եդիգարյանի և գյումրեցի այլ ակտիվիստների ձեռնարկին արձագանքել են շատերը։ Այստեղ շուրջ 100 մարդ է աշխատել, ավելի քան 1000 պարկ աղբ է դուրս բերվել։ Դպրոցների աշակերտներ, քոլեջների սաներ, պարի խմբեր, շատ-շատ մեզ հետ աշխատել են վիրավոր զինվորների կանայք, 44-րդ պատերազմին մասնակցած տղաներ, մարդիկ, որոնք իրենց մաշկի վրա պատերազմը զգացել են։ Սա երկրորդ մեծ տարածքն է, որը գյումրեցի անհատների նախաձեռնությամբ մաքրվում է։ Շինգործիքները ևս իրենց միջոցներով են ձեռք բերել։ Շատ կարևոր է սեյսման կայունը, թե չէ, որտեղ ամենտեղ չի կարելի անիմաստ աշխատանք անել, հետո ասենք գան, ասեն չէ, փլվող տարածքը չի լինի։ Այստեղ սենց երկաթից կոնստրուկցիաներ կան, այդ կոնստրուկցիաները սա պիտի կտրվի հանվի նույնը այդտեղ։ Այսինքն ինքը արտադրամաս է եղել։ Նախաձեռնությունը շարունակական է լինելու, մաքրելու են առայժմ միայն մասնավոր շինությունների խոշոր թաքստոցները։ Շատերը սեփականաշնորել են այդ տարածքները, կողպել կամ երկրից են գնացել, կամ իրենց սեփականությունն են համարում ամբողջ շենքի համար նախատեսված տարածքը, և աստված մի արած է, եթե որևէ խնդիր լինի, բնակիչները պարզապես փողոցում են մնալու։ Հիմնականում բազմաբնակարան շենքերի նկուղները, որը կողպված է, որը բեռնված է, աշխատանքներ տարվում են և բացադրական, և բուկլետների տեսքով։ Շատ շենքերի նկուղները ջրով են լցված։
Աստղիկ Եդիգարյանի վստահեցմամբ թաքստոցները պատրաստել է պետք, ինչը յուրաքանչյուր քաղաքացի կարող է անել՝ իր նկուղը նորոգելով և կահավորելով։ Պետք է ոչ թե խուճապի մատնվել, այլ գործել զգոն և կազմակերպված։ Սա մասնագետների հորդորն է բնակիչներին, իսկ քաղպաշտպանության խնդիրները բոլոր ժամանակներում պետք է առաջնային լինեն։ Գալա հեռուստաընկերություն Ռեգիոն 5+ համար։ Կայանե Մանուկյանը մոտ 50 տարվա մանկավարժ է, ֆիզկուլտուրա է դասավանդել, աշակերտների ֆիզիկական պատրաստվածությունն առաջին պլանում է դրել, բայց արմավիրում շատերը նրան ազատամարտիկ են ճանաչում։ Արցախյան առաջին պատերազմի մասնակից է, հիմա գործազուրկ է, մարտի դաշտ մեկնել չի կարող, չնայած ցանկությունը մեծ է, բայց առողջական խնդիրներ ունի, հազիվ է կարողանում տեղաշարժվել։ Ֆինանսական խնդիրները նույնպես շատ են, բայց այս ամենը Կայանեին ավելի քիչ է մտահոգում, երազանքը հայրենիքն ամեն ինչից վերջնասող սերունդների տեսնելն է։ Մնացած ամեն բան հաղթահարելի է, վստահեցնում է Մանուկյանը։ Միակ ցանկությունը հաղթական օրվա առավոտը տեսնելն է։ Առաջարկում ենք դիտել այլ հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Մադաղիս մաղավուս, հադրուտ, հորադիս, եղնիկներ անգամ եղել են, որտեղ 72 ամյա Գայանե Մանուկյանը հիշում է այն վայրերը, որտեղ 90-ականներին Արցախյան առաջին պատերազմում մարտական գործողությունների է մասնակցել։ Մինչև մարտի դաշտ մեկնելը Մանուկյանը մի քանի փորձություն է անցել, նախ հրամանատարի առաջադրանքը պետք է կատարեր, որպեսզի կամավորների շարքերը համալրեր։ Ցանես ատրճանակը քուրլես ստոլբի վրի ծտին խփի, գրակեցի մեկի ցարի Ռուստամ Բայնցի տին չեղաղ, ասեց գնա այդ ստոլբի կողերը մանարի կգտնես, ինքը տեսել էր, որ կրակել եմ, ինձի ստրլոկի թուղ տվես։ Դիպուկահար Գայանեն ոչ միայն մարտական առաջադրանքներ կատարում, այլև կամավորականների խնամքով էր զբաղվում, ամենակարևորը տղաների սնունդն էր պետք է ժամանակին հասցներ։ Ուտելիք եմ հասցրել տղեկին, այն ինչեր էի տարել։ Քառորդյա պատերազմի ժամանակ Գայանեն երկրապահ կամավորականների միության արմավիրի գրասենյակ էր գնացել, խնդրել էր իր անունն էլ ներառել կամավորների ցուցակում, մերժել էին։ 44-օրյա պատերազմում նույնպես թույլ չէին տվել Արցախ մեկնել, սիրտը նեղվել էր, բայց հրամանատարի պատասխանը նրան հանգստացրել էր։ Ասի Ռուստամ ջան, խես անմսանը, ես նվիրված եմ, ես օտար մարդ չեմ, ասես նայեց, ասես Գայ ջան, այն որ դու ես ցարել, էդի բոլա մեր ազգին, հանգիստ գնա քո տեղը, չես կարում նորմալ քայլես։ Գայանեն դժվարությամբ է տեղաշարժվում, հենակների օգնությամբ, ասում է, պատերազմի ժամանակ գլխից վիրավորում է ստացել, մոտ մեկ ամիս հիվանդանություն բուժում է ստացել։ Թուրքը գրադվը խփել, ստեից երկաթներ կտորներ ավկել, անել տվել էին ընձի, կորցրել են։ Հետո ոտքի է կանգնել, բայց տարիների ընթացքում հոդացավերն է սրացել։ Լիարժեք ապաքինման համար, ասում է, վիրահատության անհրաժեշտություն է առաջացել։ Ֆինանսական միջոցներ չի ունեցել, պաշտպանության նախարարությունից օգնություն է խնդրել։ Մերժման հիմքը Գայանեին շատ է վրդովեցրել։ Պաշտպանության նախարարությունն է կարար այդ միլիոն կեսը ղրկեր, ես օպերացիա արվել։ Գայանեին քույրն է խնամում, տանից հազվադեպ է դուրս գալիս, խիստ անհրաժեշտության դեպքում երկրում տիրող իրավիճակի մասին մարտական ընկերներից է հետաքրքրվում, երբեմն հեռուստացույցից է տեղեկատվություն ստանում, զարմանում ու զայրանում է առաջնագծում գտնվող զինվորի նկատմամբ պատշաճ վերաբերմունք չի տեսնում։ Ասում շուտ ստորագրել էին, ջայնան չեն ստորագրել, դու բանակը տնես պահեիր, որ դրանք չոտավորվեին, որ իմանային մենք կանք, իրանք ես զրիվեին, տղեք հետ մտնեին մարտի դաշտ, որ իմանան ովքեր են եկե հետները, ինչ է Գյուլեն կարամատնի են մեր երեխեքի դոշը իրանցը չմատնի, թե թամատնի, բայց պրգեն ազգին, չի կարելի։ Գայանե Մանուկյանը ավարտել է ֆիզկուլտուրայի ինստիտուտը, 49 տարի դասավանդել է դպրոցում, հատուկ ուշադրություն է դարձրել աշակերտների ֆիզիկական պատրաստվածության վրա, ասում է, ապագա զինվորին նախ պետք է ֆիզիկապես կոփել։ Ալթերուստաընկերություն Ռեգիոն 5+ համար։ Դ
Տեղափոխվենք Տավուշ։ Սահմանում լարված իրավիճակ և դրա հետևանքով առաջացած բազմաթիվ խնդիրներ։ Զբոսաշրջիկներն ու հովեքները չեն էլ դիտարկում Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերի հրաշալի բնության կրկում հանգիստը։ Covid-ի շրջանում հոգևարքի մեջ հայտնված հյուրատնային բիզնեսով զբաղվողների հիմնական մասը այսօր արդեն բանկերի կողմից սնանկ է ճանաչվել, քանի որ անհանգիստ սահմանը լուրջ խոչընդոտ է դարձել։ Սրան զուգահեռ մեկը մյուսին շահկապված գրեթե նույն վիճակում են հայտնվել նաև սրճարանները, սննդի կետերը, գյուղմթերքի սպառումը, սպասարկման ոլորտն ընդհանրապես։ Այն որ գյուղացին միշտ մենակ է, իր հոգսերի հետ շատ են խոսել, բայց այն որ սահմանապակ գյուղն է այսօր մենակ, իր հոգսերով առավել քան լուրջ է։ Առևտրի արդյունաբերական պալատի նոյեմբերյանի տարածաշրջանի ներկայացուցիչները ոչ միայն խնդիրներն են բարձրաձայնում, այլև առաջարկում են իրավիճակային լուծումներ, բայց առայժմ նրանց լսող չկա։ Առաջարկում ենք դիտել մի հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Աշխարհիս քանդվածությանը մեր հողի վրա պաշտպանվում ենք, մեր սեփական տանը պաշտպանվում ենք, բայց սրա համար ես եկել գրեմ ես այ պետություն։ Սահմանամերձ Կոթիի բնակիչ Սպարտակ Խաչիկյանին 2.5 միլիոն տուգանք է առաջադրվել ապօրինի շինություն ունենալու համար։ Ապօրինի շինություն կոչվածը Տավուշի 6-ից ավելի սահմանամերձ գյուղերի Խաչմերուկում գտնվող Արաք սննդի կետը, որը անորոշ ապագայի հետ կապված ոչ միայն կարգավիճակ, անգամ անուն էլ չունի։ Եվ որ ես չգիտեմ, որ սա կայուն մնալու է, ես ինչի մասին կարամ խոսալ։ Եվ որ իրանք էլ չգիտեն, խոսում են, տալիս են տվին։ Էլ ինչի մասին է խոսքը, որ դու եկել ես ստեղծող, արարող, մարդուն ասում ես անօրինական շինարարություն է սարել 2 միլիոն ու կես ՀՀ դրամ։ Ասեք, եկեք բիզնեսի կողքին կանգնեք, այդ բիզնեսն է, որ այդ գյուղի ժողովրդին պահում է, ինքը պարտքով հաց կտա, պարտքով ալուր կտա։ Բիզնես կոչվածը հատկապես այս օրերին ավելի շատ ծառայում է գյուղացիներին այս կամ այն կերպ աջակցելուն, այն ոչ միայն սահմանամերձ գյուղերի, այլ նաև միջպետական ճանապարհի Խաչմերուկում է։ Բայց այս ճանապարհը աշխատում է իմ նման, այն մյուսի նման մարդկանց շնորհիվ, եւ որ ցանկացած ժամի բաց դուր կա լույս կա վառվող, գնում գալիս է։ Հենա շուրջը դուր նայում ես սա, ես մարդկանց վեշերն եմ, մեկ նստեղ դնում ավտոբուսը կգա, այն մեկը սարից բան իրնա բերեմ, այն մինը կտանի, ես մինը կբերե, օրվա կեսից ավելին ես ժողովրդին տենց մանրմունր հարցերով սպասարկում եմ։ Սպարտակ Խաչիկյանն իր գործն սկսել է վարկով, բայց սահմանում անհանգիստ վիճակը վտանգավոր է նաև ճանապարհահատվածի համար։ Հաճախորդներ գրեթե չկան, բիզնեսն էլ իրեն չի արդարացնում, լուրջ բանկային խնդիրների առաջ է կանգնել։ Բայց բիզնեսը չի սիրում, սենց սոված մնա, բան բիզնեսն էլ հիվանդանում է, չէ՞ իրան։ Հաճախակի ներարկում ենք տեղի փոխարեն գումար ենք ներարկում, որ բիզնեսը կայուն մնա, բիզնեսը զարգանա։ Արտակ Բաղինյանն օրենքի հետ խնդիրներ չունի, բայց բանկի հետ խնդիրներ արդեն առաջացել են սնանկ է ճանաչվել։ Կողբյուղում հյուրատուն ունի, բիզնեսը սկսել է վարկով, 6 տարի առաջ ընդունեցին առաջին հյուրերին։ Տեսանելի էր դառնում, ճանաչելի էր դառնում ու հույս ունենք, որ ամեն ինչ լավ լինելու, այցելուների արդեն պոտենցիալ ունենք։ Բաղինյանների հյուրատունն այս տարի էլ պատրաստ սպասում էր հյուրերի, բայց սահմանում անհանգիստ իրավիճակը դարձյալ խանգարեց։ Բնականաբար անորոշությունը սահմանի հետ կապված, միջև այսօր շարունակվում է, թե անկլավների հետ կապված, թե ընդհանուր հայտարարությունների, ով տեղից վերակենում մի հատ հայտարարություն է տարածում, որ Տավուշում վտանգավոր է, գալիս են Դիլիջան, Իջևան ու վերջ, դրանից հետո չեն ասում ես կոմի վրա։ Հիմնական Բագրատաշենի ճանապարհն էլ փորձում են Վանաձորով եւ Ալավերդիով գնալ, որտեղ ավելի անվտանգ է, այսինքն այս ռեգիոնը մի տեսակ ոնց որ անուշադրության համատնվել։ Սահմանամերձ գյուղերում բնակչությանը պահելուն պետական լուրջ աջակցություն է պետք, բիզնեսի ներկայացուցիչները մենակ են մնացել իրենց խնդիրների հետ։ Պետությունը պետք է սահմանը խաղաղ պահի, սահմանի վրին յուրաքանչյուր մարդ, դա երեխա ըղնի, մեծ ըղնի, իրանք բոլորը սահման են պահում հենց իրանց ներկայությամբ։ Այդտեղ պետությունը էլ պետք է մասնակիցենի, որովհետև այս սահմանը հաստատ մենակ նոյեմբերանցունը չի, մենակ բանի ոսկևանցունը չի, այս սահմանը նաև բոլոր հայերինն է։ Մեր հողը էսա ապրելու, ստեղծելու խնդիր ունենք մենք, զարգացնելու խնդիր ունենք։ Միք հեռուստաընկերություն Ռեգիոն 5 Պլյուսի համար։ <N-2>
Այս շաբաթ նախատեսել ենք այս քանը։ Ռեգիոն 5 Plus-ի թողարկումներին հետևեք ամեն շաբաթ։ Ցտեսություն եւ ամենայն բարիք ձեզ։Քո անհատական հաջողության բանաձևը, ծանր օրվա հաճելի ավարտը, Noemi Exclusive, բացառապես բնական հումքով, սա է մեր սկզբունքը։ Noemi, Գյումրիի օճառի գործարանը։